Ժամանակի հերոսը Մարտն է, ով ապրում է մեզանից հեռու կամ մոտիկ, ով բանաձևի Իրան հայտ բաղադրիչներն ունի, որոնց գումարման, բազմապատկման, անգամ բաժանման արդյունքում ստանում է ապրելու իր բանաձևը։ Արդինը արեստը մեր է ժառանգական է, իմ դետոն աղպորդ ինքը լող դարպին էին լել գետաշենում, իմ պապասելա դարպին ստեմին է, այս դարպնոսը իմ պապայի համար եմ սարկել, ամեն որ կեր ասար պետի դարպնոս սարկենք, որ աշխատենք, ուտենց էլ սեցիր ես դարպունոսը սարքիլը, գետաշեն մզելի դարպունոս հայլել, անդեղ դուզ անդեղ կալխոզին նալել, մեր սեպականը չլել, բայց սեպական նման պինիցին լիսինք լիլել, ես 14 տարեկանից գյուղի դարպունոսը կյացելում, հելա ավելի գյուջր դետոյ Եմ ողթեն կարսել չում գործարն է, բայց մեր կարսեն դուզա եմ ողթեն ջերնեքը վեշմին դրա այս այլեսը չի ուզացը սվերի, համտի ժեր ալել, համիքիչ փոշոտ գործալել, կեղտոտ գործալել, ծանր գործալել, դա հետի ջերնեքը ու ունտարի ստիկտալի սալել, միշ կացելում վեր դղսկանումում կյունում տեսամը հինչ գործնանում, այդ սեսնա դուրեքել, այդ գործը, այդ այլեստը վար, ամմին մի պեշակի էլ պետքակելի, առազդարպինի վեջ պլոտնիկ գինի, վեջ պատշար գինի, մինին Վարպետների վարպետը դա դարպինն է, առաշներըմ դաշե ատամնաբուժի գործիքներն էլ դարպին է սարկել, ոսկերեչի գործիքն էլ դարպին է սարկել, ոսկերեչը որ ասենք ամենալավ արեստավորն ամենա ուժեղ արեստավորն նրա են կտրիչը, կան գեղտոտ են ես պեշակը սիրում, իմ տրան համար էրկատի հոչկ է, ես կա աչում կենամ, որ համար ինչ ոզում են տան, ոտե միշտ ես կրակը, արկատը, սվարկան, էրկատին է հետում միշտ գործն էլ ստեղ, իմ տղեք ամին նելավոզում կանի կյունում, կանի կարի կշատանում է, տես որ դաղա ենք էլ նալը մեղ ուզում զենը, իմ պապայ սակատը սակարաբաղ մենա կյասին ուզում տանում, ամենակարը որը արեստ ունենալնա, դաժե են եթե թակավորը լինես, պետի մի արեստ ունենաս, եմ մեր անայի չեմ կե, ու տա հետ է կյասլա խալի գործելը սվերել, կարպետ գործելը սվերել, դես իրա գյանքումը այդ իրան արեսը պկ է, կարևոր են ավար, կարմոս կունտանիք պահես, կարմոս մի քանի մարդու լավություն անես, կու արեստավոտ, որ եկան քանի մարդ դրայց նա կլող չորացրած կացինի պոչերը, նա պետի սարկեմ տա մինան։ Ես կերամ
գողություն անեմ։ Ես մի ժամ կնստեմ, այդ գործը անեմ, երկու անգամ եմ էլ փոքուշ խաղեմ։ Կամ ասենք մարդու վատություն անեմ, մարդու հանդեպ սոտի ծուցումունքն է տաս։ Այդ երկուսը աշխարհ ամենաատելի բանն է իմ կողմից։ Ոչ թե մնակը, մամը սա Ղարաբաղցու կողմը, ոնց սա քունի չի տանես քտոն։ Կամ ասի Սոսոտկին ասած Հերևան եկել իմ ծնկյուղացը տալ։ Մինա գիտելու չուն։ Ոչ մինինելա, ոչ մի բանալը մի չոս չեն քտը։ Էս արեստանոցը դուզա պատելելա գրիշը ես ու քացե պիեսարքը բանը։ Իմ պապան 85 տարեկան մարդ է։ Կերսը օրեկան 5 մետ 10 մետ աշխատում չունի։ Մարդ պետի աշխատի ամեն ինչ ունենա։ Բայց աշխատում չի, ոչ մի բան չի ունենալու։ Անա տանը խոզալոն ենք, հավելոն ենք, գյուղում չեն կապում, բայց ամեն ինչ ունեն։ Ես մարդկա գյուղում ապում, մելի վեշին պան չունի։ Բտի իշխատի, բիտ ամեն ինչ ունեն ավար, իրա էրեխեքին, իրա թորնեին, ինչո մի կարողություն, մի հարուստություն, մի ունես ուաս թողի նոր։ Բայլ ես աշխատի եկար, վեշին պան չունես, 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 տնցակինաս, չունենալավքինաս։ Մին էլ մնացած, այն թակավորն էլ իրա հետ մի դագաղատանում հետ սո պրծավքին էլ։ Իսկ եմ մնացածը ինչ ովանում է թողում է նոր քինում։ Մեջ մարդ ու անը բրդաղավ քինում ես կու հետ կմնա։ Վար գիտ անա տաղ մարդ հասկսել, դա մարդ հապրել։ Պետի ժորդ հարգին պատվենել, առանց հարգանք պատվի մարդ ապրում է ինչ են։ Ընկերության մեջ որպես լավ հինգերին հարգում պատվում, բարեկամության մեջ որպես լավ բարեկամ, ընտանիքում որպես լավ հեր, ասենք հա որպես լավ արհեստավոր ողարգումն, բարեկամությունը։ Ամենատիշեր պենեն անգակ էտ մարդուն ինչ ու պեն բացատրել նա։ Արկաթը բար կչումս կրակը պապուկանում մահի զերի օմս կարմս, սրես կարմս, հետը գործ անել։ Բայց են անգակ էտ մարդուն չկան օմս բացատրել նույն նար, կարը չես մի պենլա բացատրել ես։ Նա մեկա իրանը անելու է, իրանը կշելու։ Կարևնեին ամենտեղ մասնակցելում։ Ես մի քանի անգամ մաշինա բավարի մարել։ Եթե որը մեկին լավություն աշխինի, ես հավատում, աստուն հավատում։ Եթե որը մեկին լավություն աշխինի, կա սաղը չի մնացածինի։ Հետա են մեղա բաղծ ասում է հուրս մի կտոր հաստում է առայց եկել։ Ես ամեն առավոտը ենք եմ ասում աստված տեսոր հատու աջողություն ինի։ Մարկը մետել է կյանքում տեսպեն ասում չի։ Իսկ ես ամեն առավոտ եկ կնելով ասում։ Ես շարժման ժամանակ էլ այն ամենատիժեր տեղերը համ օրինակ ծառայել, համ ժողովրդին քոմակ ընկրել։ Ուզա ես 54 տարեկան կացել դիրքերը, ապրիլյան դիրքերի 54 տարեկանն է։ Բայց ամենաշատ գործը ես եմ դիրքերում յաչեկեքում սարկել, բան որպես արհեստավոր ես տանան ամեն ինչ տալ, կացինը, դրուժբան, չակկուչը, գվազյաձյորը, մեխանել հետի, լող երեմ կայ տալն է, ընդեղ գործ էր, ասեմ ես ստեղը պարապնստեմ ինչ անեմ, ծերեք էտ բլինդաժը սարկել, ամեն տեղ, հակե ուժը պետք է կյար, հնամ մարդկա
ինքը հետի կարամջանի, ինձ հետի կարանի։ Ամեն օր մինի լավություն մնամ, ամեն օր մինի հետի գործում անում, ամեն օր մի բան։ Եթե ասենք տեղացի մարդիկ այդ օրը գալի շն, մի ճամպորդային, մի մաշինա կոտրածին, մի բանանում, այդ ու սարկում ճամպորդին։ Կարպտես մարդու մի մարդու կոմական, կարպտես ընտանիքին կոմական, կարպտես գործանես աշխատես ընտանիք պայես, պես թե խաբեբություն, ազնություն է դա, գործանես քո քտնիկա քո ընտանիք պայես, տեսնաս ծուրիշներ ինչ են անում, դու էլ կարամ չես ինքը ստեղծես, խնդրի մեկ-մեկ մի բանալ կոմականի, էլի առաջքինը, մարդ պետք է ինձ ինի վար, ամ իր ընտանիքին պիտանի, ամ իր շրջապատին, որպես մարդ պետք է հասարակության պիտանի ինես, այդքան, եթե բայց ընտանիքին պետք է արվեց հասարակության պետք է արդ, արդեն մերնելու վաղթի եկլա, պետք ինես, մարդ իրան գործավա գնհատում, իրան առատավնում մարդում ճինայնչում, միշտ մարդ իրան, այնս պետք իրան ձրագիր թողը։ Մամիկ Սարաջյան, Դարբին, 2000-ից 2016 թվականներին աշխատել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Փրկարար ծառայությունում որպես հրշեջ փրկարար։ Մասնակցել է Գետաշենի ինքնապաշտպանական քարվաճարի ազատագրական մարտերին, պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական ծառայություն մեդալով։